Անդրադառնալու վերջին իրադարձություններին, ըստ էության եղավ այն, ինչի մասին եւ սպասելի էր, եւ որոշ շրջանակներ արդեն նշում էին, որ պետք չէ այս իշխանությունների հետ հույսեր կապել։ Որքանով է լեգիտիմ, թեև տրիվիալ է այս հարցը, բայց այս որոշումը, տեսեք, այսօր պարզաբանում էր ներկայացրել Հովակիմյանը, եթե հաշվի առնենք ոչ միայն հանգամանքը, որ օրենքի կոնկրետ պահանջներ են շրջանցվել, այլ այն, որ շուտով նաև ԿՀ նախագահի ընտրություններ են եւ այնտեղ նաև անձնական շահագրգռության էլեմենտ կարող է դիտվել։ Դե լեգիտիմության մասին խոսելը իհարկե աբսուրդ է եւ ընտրությունների գնահատականը Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տալու է գործադիր մարմնի հայտարարությամբ, որտեղ արտացոլված կլինեն նաև ձեր բոլոր հարցերի պատասխանները։ Վահագն Հովակիմյանը այսօրվա պարզաբանումը շատ հետաքրքիր էր, այնքան աբսուրդային ա եղել երեկվա որոշումը, որ ժամանակը չի բավարարել այդ հիմարությունները հորինելու։ Մի գիշեր նստեմ մտածել են նոր են այդ հիմարությունները հորինել, այնտեղ արդեն ծիծաղը առաջացնում էս ամեն ինչը, որովհետև ինչ ա նշանակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշումը բանի տեղ չդնել։ Ես ուղղակի ուզում եմ, որ բոլորը ֆիքսեն։ Փաշինյանը ասում է հետևյալը. ես թքած ունեմ, դուք ինչ եք ասում։ Բոլորդ, դիմադիր, ընդդիմադիր, նախկին, կարևոր չի, ես թքած ունեմ։ Հաջորդ ինչ ալեն, լուսամոնադրական բարեփոխումներ անելու, չէ, թագավոր չէ, փաշայի կոչում է տալու իրան։ Իզուր տվեցի ես այդ գաղափարը իրան, կարող է ինքը դառնա Փաշա Փաշինյան, սահմանադրությունով անցկացնեն, տենց ֆիքսեն, որ Հայաստանում իշխանությունը պատկանում է Փաշա Փաշինյանին։ Ինչ վատ ա որ։ Պարոն Մամիջանյան, ասում են ընդդիմադիրներ չեն, հանցագործներ են, ասում են ընդդիմությունը լեգիտիմ չի։ Դուք լուրջ դեմքով ակնկալում եք, որ ես հիմա պիտի, ոչ, դուք լուրջ դեմքով, այլ ես լուրջ դեմքով այդ հիմարությունները մեկնաբանեմ։ Ընդ որում դուք նկատեցիք, որ իրանց մոտ հանձնարարական փոխվեց։ Ընտրությունների հաջորդ օրը Ալեն Սիմոնյանը լայվ մտավ ու ասեց, դե եկեք, բան, պառլամենտ, պառլամենտարիզմ, եսիմ ինչ։ Հետո հանկարծ դարձավ, որ ոչ մեկ ոչ մի ձայն չունի, ընդդիմության ոչ մի մարդ ոչ մի ձայն չունի, առանց փողի, ու խոսքով այն աբսուրդները, որոնք իրանք ասում էին, բացարձակ կարևոր չի, գիտեք ինչ ա ասում Փաշինյանը, ասում իր մնացած այդ հրաշքները։ Ես նույնը ասում եմ, բավական տևական ժամանակ ա, բացարձակ էական չի իրանք ինչ են ասում։ Էականը թե մենք ինչ ենք անում։ Ու մենք ասելով ես որոշ շրջանակների նման չեմ փորձում որևէ մեկի վրա մեղք բարդել, ինչ որ սլաքներ ուղղել։ Մենք բոլորս, որովհետև եթե Հայաստանի Հանրապետությունը գնա այն ճանապարհով, որով հիմա գնում է, դրա հետևանքների ժամանակ ոչ մեկին չեն հարցնելու, դու երկրորդ նախագահի կողմնակիցն էիր, առաջին նախագահի կողմնակիցն էիր, երրորդ նախագահի կողմնակիցն էիր։ Բոլորը հավասար են տուժելու։ Այն մարդիկ, ովքեր չեն հասկանում, որ սա մի Հայաստան է ու բոլորիս միակ Հայաստանն է, ես ճիշտ ասած վաղուց արդեն ձեռնքաշ է իրանց բան բացատրելուց, որովհետև երբ որ ես նույնիսկ հիմա եմ տեսնում, որ որոշ թիմեր փորձում են մեզ թիրախավորել, մեզ, այսինքն հանրապետականին, մեզ, այսինքն նախագահ Սարգսյանին, իմ համար դա անընկալելի է։ Մարդիկ 18 թվականից, իսկ մինչև էդ էլ մի 10 տարի պայքարում են մեր դեմ ավելի շատ, քան Փաշինյանի, բայց այդ առանձին պատմություն է։ Պարոն Մամիջանյան, եւ անդրադառնանք այս գործին, Համբարձումյանի գործին, ինչ սպասել դատայից, այսօր սպասվում է, կարծեք, վճռի հրապարակում։ Այո, ես միշտ խուսափում եմ այդ սպասումների հարցին պատասխանել, ինչի, որովհետև միշտ կա ինչ-որ փոքր հույս, որ դատավորը կվարվի իր խղճի մտոք եւ օրենքի շրջանակներում։ Աստված տա, որ այդպես լինի եւ մեր ընկեր Դավիթ Համբարձումյանը հայտնվի ազատության մեջ, որովհետև բոլոր այն մարդկանց համար, ովքեր այս գործից տեղյակ չեն, բացի նրանից, որ այստեղ գործ չկա, բացի նրանից, որ վկաներից եւ տուժողներից մի քանիսը գործի ընթացքում ասում էին՝ մենք ենթադրում ենք, որ պարոն Համբարձումյանը այսինչ բանն ա արել։ Այդ բառացի ցուցմունք է, դատարանում ա հնչել։ Ասում է, տեսել ես այսինչ բան, ասում է, չէ, ինձ թվաց տենց ա անելու։ Մի խոսքով, այստեղ գործ չկա, այս գործը ժամանակին կարվել է այն տրամաբանությամբ, որպեսզի կասեցվի Դավիթ Համբարձումյանի, ով ընդդիմության միացյալ թեկնածուն է իմպիչմենտի, դեռևս շարունակում է լինել, 8-րդ գումարումը, քանի դեռ գոյություն ունի, բացառապես իրեն պատժելու, չթողելու քաղաքականությամբ զբաղվել։ Իրենք իրենց արշինով էին չափել Դավիթին, մտածում էին, որ կարողանան վախեցնել։ Դավիթը, իմանալով, թե ինչ է իրեն սպասվում, գործուղումը ընդհատեց եւ վերադարձավ Հայաստան։ Նաեւ մեր բոլոր այն քաղաքացիների համար, որոնք քաղաքականության մեծ սիրահար չեն եւ շատ մանրամասն չեն հետևում, ասեմ, նմանօրինակ հոդվածներով, նորից Դավիթը կապ չունի այդ հոդվածի հետ, բայց նմանօրինակ հոդվածներով այն նույն դատավորը, որը Դավիթին կալանք ա տվել, երբևէ նմանօրինակ վճիռ չի կայացրել, երբևէ։ Մի անգամ ա կայացրել, այն էլ զենքի կիրառումով, բանով, մի խոսքով, տենց գրեթե տերորիստական ակտ ա եղել այդ դեպքում։ Մի բան էլ հիշեցնեմ, սիրելի քաղաքացիներ, եթե Դավիթի վճիռը, որը ապօրինաբար նախորդ դատավորը կայացրել էր, լիներ ընդամենը 2 ամսով քիչ, այսինքն ոչ թե 6 տարի 2 ամիս, այլ 6 տարի, ապա Դավիթը կանցներ ամնիստիայի, համաներման տակ, բայց հատուկ հանկարծակի, տենց տեսնես ոնց է ստացվում, էլի, որ հենց 6 տարի 2 ամիս էր պետք, հենց 6 տարի 2 ամիս տվեցին։ Ես չեմ ասի, թե ինչ ակնկալիքներ ունեմ դատարանից, Աստված առաջ, հուսամ իմ ընկերը կլինի ազատության մեջ մի քանի րոպե անց։ Մամիջանյան, եւ եւս մեկ հարց ընտրությունների հետ կապված, այս պահին քննարկում է մանդատներ վերցնելու, չվերցնելու, փողոց դուրս գալու եւ այս այլ հարցեր։ Ձեր խորհուրդը ո՞րն է միասնական։ Ես այս պատասխանը տվել եմ երևի արդեն բոլոր լրատվականներին Հայաստանում։ Ես իմ գործընկերներին խորհուրդներ տալիս եմ հեռախոսով։ Տալիս եմ այն ժամանակ, երբ որ խորհուրդը դա հարցնում են։ Իմ ընդդիմադիր գործընկերների հետ մամուլով շփվելու հաճույքը ես չեմ հասկանում։ Ես այն ընդդիմադիրներից չեմ, որ փորձում է ընդդիմադիրների վրա, այլ ընդդիմադիրների վրա քաղաքական դիվիդենդ շահել։ Ես քաղաքական դիվիդենդներ շահելու նման կեղտոտ եղանակով կարիք չունեմ։ Եղավ, շնորհակալություն։ Հարգելի հետևողներ, մենք արդեն մտնենք դատական նիստերի։